Բարի երեկո, բարեկամներ։ Այսօր կրկին ուղիղ եթեր ենք անելու մեր շատ սիրելի Հասմիկ Հակոբյանի հետ, Ազգային ժողովի պատգամավոր, եւ խոսելու ենք հետընտրական Հայաստանի մասին կամ ընտրություններից հետո տեղի ունեցող պրոցեսների, ընտրության օրվա, քվեարկության օրվա մասին, եւ կարծում եմ շատերին հետաքրքիր կլինի վերլուծել, թե ինչ եղավ, ինչպես եղավ, ինչ է հիմա տեղի ունենում։ Մի վայրկյան։ Չի ստացվում։ Տիկին Հակոբյանին միացնեմ ու խոսենք։ Այս Facebook-ը լավ ֆունկցիա ունի, բայց քան դժվար է աշխատում, որ ինչ միանում ենք, հոգիներս դուրս է գալիս, անկեղծ ասած։ Մինչև սպասում ենք, որ տիկին Հակոբյանը գա, ուզում եմ բոլորիս շնորհավորել ընտրություններում ժողովրդի հաղթանակի կապակցությամբ եւ եռագլուխ պատերազմի կուսակցության ջախջախման մասին։ Ի հակառակ այն ամենի, ինչ որ արվեց, ընտրակաշառք, տարբեր մեխանիզմներ, բայց մենք այնուամենայնիվ այս ամեն ինչին եւ տեր կանգնեց խաղաղությանը, ինքնիշխանությանը։ Տիկին Հակոբյան, Վերջապես, վերջապես։ Ո՞նց եք, բարև ձեզ։ Շատ լավ, բարև ձեզ, դուք ո՞նց եք։ Լավ, շատ լավ, խոսում էի մեր քաղաքացիների հետ արդեն այս հետընտրական որոշ բաների մասին, մինչև Ես միանաք։ ձեզ լսում էի ու անընդհատ փորձում էի միանալ, հա։ Հա, դե ամեն դեպքում ավելի լավ է ուշ, քան Ես էլ հետ նստեմ։ երբեք։ Հա, ես էլ ուզում եմ մի հատ ստուգեմ այս մեր լայվը, տեսնեմ ոնց է ցույց տալիս, որ Ես էլ կստուգեմ։ Ո՞նց եք, տիկին Հակոբյան, հետընտրական ո՞նց եք։ Լավ, քանի որ մեզ մոտ նաև բյուջեի կատարողականի շրջան է, մենք հենց հաջորդ օրը, ընտրությունների հաջորդ օրը առավոտյան արդեն խորհրդարան ենք գնացել շատ կարոտած, եւ պրոցեսների մեջ ենք, տեսնում եք, Մենք բայց էլ, մենք էլ, ես էլ, վաղն էլ ես էլ եմ գալիս բյուջեի քննարկումների։ Մենք ձեզ կսպասենք, պարոն Թորոսյան։ Եւ նաև երեկ, ճիշտ ասած, ընկերներիցս էին ասում, ասում էին, բացարձակ տենց հանգիստ վիճակ է քաղաքում, մենք սպասում ենք, որ չգիտեմ ինչեր պետք է լինեն, եւ Ինչի պետք է ինչ-որ բաներ լինեին, ես Էդ էի, էդ դա էի սպասում, ասում էի, ես էլ այդ հարցը տվեցի, բայց ինչու պետք է ինչ-որ պրոցեսներ լինեն։ Ասում են, այն ռադիկալ տրամադրվածությունը եւ այլնը ենթադրում էր, որ պետք է ընդդիմությունը տենց փողոցներ գեներացնի եւ այլն։ Եվ այսօր այս մասին էլ եւի կխոսենք, որ Ես փողոց գեներացնողները նախ պետք է կարողանային հանրահավաքին մարդ գեներացնեին, կարողանային Բայց ընտրատարածքներում փողոց մարդիկ գիտեք գնային, երբ է գեներացվում ընդհանրապես, երբ երբ որ որ կա անհաշտ են անարդարության, մարդիկ, չէ, մարդն երբ են։ որ կա անարդարության զգացողություն, որ ինչ-որ բան այն չի, որ ինչ-որ բան սխալ է, որ կեղծվել է, գողացվել է, բայց Իդեպ, այս պարոն դեպքում Թորոսյան, ես եթե հիշում փողոց եմ գեներացնենք, էդ էլի մենք պետք է գեներացնենք, որովհետև ըստ էության ընտրակաշառք բաժանել է ընդդիմությունը եւ բռնվել եւ դեռ կբռնվի, եւ տարբեր գործիքներ հիբրիդային, էլ ինչ ասես, էլ ինչ ասես, արել է ընդդիմությունը, ոչ թե իշխանությունը այս դեպքում։ Ես հիշում եմ, որ մինչ հեղափոխությունը ընտրությունների արդեն հաջորդ առավոտյան, երբ որ նախնական արդյունքները հրապարակվել են, ընդդիմությունը հրավիրել է հանրահավաքների, եւ տարբեր այդպես լարված իրավիճակներ ա եղել հենց առավոտյան։ Այսինքն ակնհայտ ա եղել ինչ ա կատարվել, որովհետև, հա, Դե տեսել մենք են բոլորս տեսել ենք լցոնումներ եւ այլն, հա։ տպցակներով լցոնումներ, Բայց ցուցակների կեղծումներ։ հեղափոխությունից հետո, հեղափոխությունից հետո, նաև 21 թվականին, ես հիշում եմ, որ լրագրողները տենց գնում էին ընդդիմադիր լիդերների դուռը եւ դուռը ասած, նրանց հարցեր էին ուղղում, ասում էին, այ ինչ եք մտածում, բա ինչ ա լինելու, այսինքն այդպես սպասողական մի երկու օր, այսպես բան։ բանը թաքնվում էին, բան չէին ասում, սպասում էին, տեսնեն Ռուսաստանի Դաշնությունից ինչ հայտարարություններ կլինի, փոխկապակցում էին ինչ-որ բաների հետ ու շատ հետաքրքիր եւ ծիծաղալի մի հատ բան։ Մի հատ բան է շատ։ Թե չվերցնենք։ Հա, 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 հիմա նույն իդենտիկ գնում է 21 թվականի հետ։ Ինչն էր շատ հետաքրքիր, ուրեմն ընտրությունից առաջ մեր հասարակությունը այսպես տեռորի ենթարկվեց, թե բա 300 հազար ադրբեջանցիներ կգան, եթե վերընտրվի քաղաքացիական պայմանագիրը։ Քաղաքացիական պայմանագիրը վերընտրվեց։ Ընդդիմադիր երկու գլուխները եռագլխի հայտարարում են, որ բոլորը սպասում են լուռ, տեսնեն ինչ կլինի Բարգավաճը, կանցնի թե ոչ։ Այսինքն ադրբեջանցիների գալու, Հայաստանի փրկության, այսպես ասած, ամեն ինչը կախված է Բարգավաճ Հայաստանի խորհրդարանում լինելուց։ Հասկանում եք, բոլորը լուռ սպասում են, տեսնեն Բարգավաճը ինչ անում, բայց Բարգավաճի գալով նրանք մեծամասնություն չեն կազմում, այսինքն միևնույնն է, միանձնյա իշխանությունը քաղաքացիական պայմանագիրն է, այնպիսի իրավիճակ է, ինչպիսին հիմա է։ Այդ իր հերթին, այդ նոր չենք տեսնում եւ լսում, տիկին Հակոբյան, ի դեպ առիթը օգտագործելով էլի բոլորին կոչ անել կիսվել էս մեր ուղիղ եթերը, որ մեր շատ քաղաքացիներ մեզ լսեն, բայց եկեք բանը, այն կինո կա է, Ձեն կա, երևի բոլորը տեսել են, այն որ ամեն օր զարթնում ես ու միշտ նույն օրն է։ Հիմա լրիվ նույն այդ պատմությունն է, կամ ուրիշ տերմին կա դեժավյու, հա։ Փրկիչների մասով կա դեժավյու, որ փրկում են մեզնից անհասկանալի է ինչերից, եւ նույն 21 թվականի մենք դրա մասի խոսել ենք, 21 թվի պատիվ ունեմի էլի մեդիա տեռորը, որ ադրբեջանական մուղան բան, ի դեպ տեսանք նաև ով մուղան միացրեց Հանրապետության հրապարակում, ու հետո բան մոռացվում է, իհարկե պիտի մոռացվի, որտեվ տես բան չի եղել, չի էլ լինելու, 5 տարի հետո կարող է էլի հիշեն որոշ տաք գլուխներ։ Նույնը մանդատ վերցնել չվերցնել է։ Ես ուզում եմ օրինակ եմ ուզում բերեմ։ Հիշում եք, Ելք դաշինքը 2017 թվականի ընտրություններին մասնակցեց, ձայներ հավաքեց եւ ոչ մեկի մտքով չանցավ եւ նույնիսկ չէր քննարկվում, որ կարելի է մանդատ չվերցնել, լինելով ընդդիմություն այդպիսի տենց ավտոկրատիկ իշխանության օրոք, բռնաճնշումներով, բանով եւ այլն, ասում էին, որ մեկ քվեին էլ տեր ենք լինելու։ Հիմա այս մարդիկ իրանց տված քվեի վրա էլ իրականում թքածում են, հասկանում եք։ Ինչ է նշանակում Այն մեկը չէր ուզում փախնել Հայաստանից, պարոն Թորոսյան։ Հա, իհարկե։ Հաջորդ առավոտյան չէր ուզում փախնել Հայաստանից։ Այո, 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 եռագլխիկի մի գլխիկը։ Այն մյուս գլխիկը գիտի, որ չի կարող փախնել Քոչարյանը, այն մյուսը տնային կալանքում է, այս մյուսն էլ ճողոպրել է, փորձել է ճողոպրել, բայց շատ լավ է, որ նրան սահմանը հատելիս բռնել են եւ ասել են, որ դուք չեք կարող, որովհետեւ ձեր ելքի հետ կապված կա սահմանափակում։ Ու այս բանն է ինձ ապշացնում, տիկին Հակոբյան, այս ընտրակեղծիքներ, խախտումներ, այս այն որ լրիվ գողը գոռում է, գողացան նույն վիճակն է, հերիք չի, իրանք այդքան հարյուր հազարներով փող բաժանելով փորձեցին ձայներ գնել եւ երևի որոշ մասն է ստացվեց։ Հիմա ասում է խախտումներ, ու խախտումներն էլ ինչ, պարզվում է տես տեխնիկական մուտքագրման սխալներ են, որ ցանկացած ընտրության ժամանակ էլ կարող են լինել, իհարկե լավ կլինի, որ չլինեն, բայց մարդիկ են դա անում, հա, այդ թվում իրանց մարդիկ, իրանց ներկայացուցիչները։ Դրա համար էլ, պարոն Թորոսյան, կոչվում են նախնական արդյունքներ։ Այսինքն Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կարող է հաջորդ առավոտյան թիվ չհրապարակել, ինչ որ ժամկետ հետո, ճշտումներից հետո հրապարակել, բայց հասկանալով, որ հասարակությունը սպասում է, նախնական պատկեր տալիս է, ժամանակ է տալիս բողոքարկումների, ինքն էլ ճշգրտումներ է անում եւ վերջնական արդյունքներ է հրապարակում։ Սա իհարկե պետք է անընդհատ լավարկել նաեւ այս մեխանիզմը եւ տալ ավելի ռեալ, հա, ավելի իրական թվերը ճշգրտած, բայց ինչու՞ ամբողջ աշխարհում անգամ այդպես է էլի, նախնական արդյունքներ են հրապարակում։ Չէ, բայց ամենահետաքրքիրը, որ այդ վերանայումների արդյունքում մեր ձայները ավելանում են, այսինքն էլի մեր ձայներն ա պակաս գնացել, հասկանում եք։ Բայց կարծում եմ նաև պետք է այս թեմայով էլ խոսենք, որովհետև այսօր բանը, ուզում եմ ասեի մեր ձևովը, այդ Ուժեղ Հայաստանի ներկայացուցիչը ասուլիս էր հրավիրել եւ ասում էր, որ իրենք ուսումնասիրություն են կատարել ու տալիս էր մի քանի ընտրատեղամասի համարներ, ասում էր, այս ընտրատեղամասերում իրականում քաղաքացիական պայմանագիրի 0 ձայն է ստացել, սակայն այո, 0, սակայն նրա անվան դիմաց գրված է, օրինակ, 717։ Հիմա այդ ընտրատեղամասերը, երբ որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի պաշտոնական կայքում elections.am-ում մտնում ես, սկանավորված դրված է ընտրական այդ վերջնական արձանագրությունը ստորագրություններով, որոնց այդ մեջ, դրանց մեջ կա նաև ոչ թե մեկ, այլ մի քանի ընդդիմադիր հանձնաժողովականի ստորագրություն, և սկանավորված դրված է, թե օրվա վերջում բոլորը ստորագրել են, որ ուժը քանի ձայն է ստացել։ Հիմա ես նաև իմ էջում եմ տեղադրել, մեր տարբեր գործընկերներ իրանց էջում հրապարակումներ են արել, հասկանում եք, այս մարդիկ անգամ այս պարզ գործողությունը չեն կարողանում անել հիմա, հասկանում եք, ասուլիս են հրավիրել, ժամ են վերցրել, տեղ են վերցրել, էկրան են դրել, ու խաբում են, ասում են 0 ձայն, բայց այդ պահի տակ, պահի տակ ինչ կպավ մեթոդով է, բայց ախր տեսնում են, չէ՞, որ բոլոր հիմարություններին մենք պատասխանում ենք։ Ոնց կարելի է այսօր ասել, հետո գնալ լողանալ, ասել անցավ այդ ասածս, վերջ։ Էլ ոչ իրանց մոտ է դա, հեսա որ գան ազգային ժողով, ինձ թվում է, կճաշակեն, էլի, այդ պատասխանի։ Չէ, որ գան ազգային ժողով, ես ինքս պատրաստվում եմ ամեն հնարավորության դեպքում, ամեն հարցնել, Ուժեղ Հայաստանից կլինի, Հայաստան դաշինքից կլինի, եթե Բարգավաճն էլ գա, Բարգավաճ, եթե չգա, չգա, ամեն օր պատրաստվում եմ ամեն անգամ հարցնել, թե երբ են, որն է ժամկետը, երբ են գալու 3000 Դե իրանք ասի, մենք անցանք ազգային ժողով, դրա համար էլ չեն գալիս, մենք էլ կանխել են, բայց նրանք ասում են, եթե մենք վերընտրվենք, իսկ մենք վերընտրվել ենք։ Այդ նույնն էր, պարոն Թորոսյան, երբ որ ամիսներով մեր հասարակությանը նոր տեռորի էին, այն ժամանակ տեռորի էին ենթարկում, ասում էին, որ մեր իշխանությունը համաձայնել է տալ միջանցք ադրբեջանցիներին։ Նույն բանն է, Հետո երբ որ փաստաթղթավորված ապացուցվեց, որ դա միջանցք, դա ճանապարհ է, 100 ձև գրված է, որ երաշխավորված է, որ այդ ճանապարհը մեր Ասացին քիչ է երաշխավորները։ Ոչ մեկ ներողություն չխնդրեց, պարոն Թորոսյան, ոչ մեկ։ Չէ, ինչ ներողություն, նրանք ներողությունը գիտեն ինչա, կամ նրանք ուրիշ բանի համար են անում այդ հիբրիդային պատերազմը, այդ լրտեսական գործունեությունը ըստ էության իրականացնում, ինչ ներողություն, Ինչ մետատիչկա գալիս է, իրանք պարտավորված դա ընդամենը արտաբերում են, բայց պետք է նաև հասկանան, որ պետք է պատասխան տա ամեն քաղաքացի նրանց տեսնելուց, փողոցում եթե անգամ տեսնեն, խորհրդարանում, պետք է ամեն անգամ հարցնեն, ասեն՝ դուք մեզ վախացրել եք, ե՞րբ է այդ ժամկետը, երբ։ Արդեն վերընտրվել են, անցել է 5 օր, անցել է 5 ամիս, անցել է 5 տարի, բա ուր են, ուր են այդ ադրբեջանցիները, հասկանում եք, ու այս մարդիկ պետք է այդքան բան ունենան, նամուս ունենան, որ գոնե չերևան մարդկանց աչքին։ Հանցագործները և լրտեսները նամուս չունեն, տիկին Հակոբյան, ընտրակաշառք բաժանողները, մարդկանց քվեն գողացողները, առնող ծախողները, բայց մեկ է բան ա, տենց զավեշտալի ա իհարկե այս ամեն ինչը լսել, հատկապես էս, գիտեք, որ ամենազավեշտալին որն ա, որ պարզ ա, որ ստի ոտքը կարճ ա, հա, ասենք ժողովրդական ասացվածք ա, բայց էս այնքան կարճ ա, նույն այս ընտրական թեմաները, ձեր ասած զրոն և ոչ զրոն, մի քանի ժամ ա մի քանի օրից ընդհանրապես այդ ամբողջ, ասենք, 500 տեղամաս, եթե չեմ սխալվում, վերահաշվարկ ա գնում, պատկերացրեք, մեկ քառորդը տեղամասերի շատ լայնամասշտաբ ա, էլի։ Ու վերջում պարզվելու ա, որ ոչինչ չի փոխվել, կամ եթե փոխվում ա, ոնց որ մեր օգտին ա փոխվում։ Ասենք, լավ, դրանից հետո ինչ են Ես զարմանում եմ, նույնիսկ իրանք իրար մեջ ինչ են խոսում, էլի, հələ ժողովրդին մի կողմ։ Դե իրանք ասում են, որ իրանք կոնսուլտացիաներ են անում իհարկե, դե պարզ էր, իրանք մինչև ընտրություն էին կոնսուլտացիա անում, հիմա ոնց չեն անելու։ Բայց նաև պետք է պատասխանատվություն նաև լինի այն մարդկանց համար, այն ուրեմն օբյեկտ սուբյեկտների համար, որոնք կոչվում են օրինակ լրատվամիջոց։ Օրինակ լրատվամիջոց իրեն կոչող մարդը, լրագրող կոչող մարդը ոնց է վերահրապարակում այդ հիմարությունը, օրինակ մի ստուգում չանելով, մի պարզ ստուգում չանելով։ Ես ինքս ժուրնալիստիկայի ֆակուլտետն եմ ավարտել։ Դրանք բան են, վարձկաններ են, վարձկան։ Ինձ սովորեցրել են, որ պետք է լուրը ճշտել մեկ, երկու աղբյուրից։ Ու ամենագլխավոր աղբյուրից չեն ճշտել։ Պետք է դնեին, որ այո, Գոհար Մելոյանը ասում է սա, բայց մենք ստուգեցինք, այսպես է, հասկանում եք, պետք է հարգել քեզ ընտրող, իրանք լրագրող չեն, իրանք վարձկաններ են, բառիս ուղիղ իմաստով, տերորիստ, մեդիա տերորիստ վարձկաններ են, որոնց լրիվ մեկ ա, ու ես վստահ եմ, որ իրանք էլ են ֆինանսավորվում տարբեր աղբյուրներից, այն նույն աղբյուրներից ինչ որ ընդդիմությունը, որպեսզի այդ մեդիա տեռորը տենց համատեղ ուժերով շարունակեն։ Հանուն արդարության ասեմ, որ մեր պարզաբանումներից եւ տեսանյութերից եւ ստատուսներից հետո ես մեկ-երկու լրագրողի, ուրեմն, կանալներում տեսա, որ ջնջված է սկզբնական լուրը։ Հա, բայց Եվ դա ասենք, դա այ գոնե քեզ մի բան հույս գրես, է հետո տալիս ջնջես, ու ասենք, տարբերությունը ո՞րն է, էլի գրես, հետո ջնջես, տենց չի կարելի։ Էդի Այտենց այն որ ասում տատս էլ լրագրող կաշխատի, չէ՞։ Չէ, Ցանկացած մարդ, տատը հաստատ ավելի լավ լրագրող ցանկացած կաշխատի։ մարդ, որը լրագրության հետ կապ չունի, իսկ իմ տատը չի ունեցել կապ, կարող է լրագրող լինել, հասկանում եք, որովհետև որևէ հմտություն, որևէ էթիկա, որևէ բան չի պահվում։ Դա իմանալ պետք չի, պետք է ուղղակի ցանկացած հիմարություն, որը շատ դիտում կունենա, վերցնել, արտատպել։ Դա Բայց լրագրություն է։ մի հատ բան ասեմ, այս խոսակցության սկզբի մասով, որ ասում էիք, որ հետընտրական ինչ որ բաներ չէ կարող է լինի, հետո մենք անցանք այս բանին, հայտարարություններին։ Ես գիտեք ինչ եմ նկատում, որ մարդիկ տենց լիաթոք իրար շնորհավորում են այս ընտրությունների արդյունքների կապակցությամբ, իրար, ոչ թե մեզ, ասենք, կամ ձեզ, պարզապես իրար տեսնելուց շնորհավորում են։ Այդ այնքան կարևոր ցուցիչ է, որ մարդիկ հասկացել են, որ ըստ էության մի բանից են փրկվել, հա, մոտալուտ ճգնաժամից կամ մոտալուտ աղետից, հա, նույնիսկ կարելի ասել, այսինքն մարդիկ իրոք գնահատում են, մարդկանց մեծ մասը, հա, որ իրանց քվեով, հենց իրանց քվեով, հա, այդ շատ կարևոր է, որ իրենք զգում են այդ կապը, որ իրանք գնացին ընտրության, իրանց քվեով տեր կանգնեցին խաղաղությանը, ինքնիշխանությանը, պետականությանը, տարբեր երկրի խամաճիկ, տարբեր երկրների խամաճիկ դառնալուն այս երկրի, եւ այդ ես հակառակն եմ զգում փողոցում, էլի, այսինքն բարձր տրամադրություն եմ զգում, ոչ թե այդ ինչ որ լարվածություն, որ էսա ինչ որ բան պայթելու է, բան, էս չկա տես բան։ Դե հասարակությունը մտածում է, որ հետընտրական միտինգներ կլինի, այդ եմ ասում, պարոն Թորոսյան։ Իսկ ուրախությունը եւ Գետնանցումներով, այդ փողոցներով թեթևությունը, այդ քայլում են, հա։ թեթևությունը ես ինքս նկատում եմ մարդկանց մոտ։ Մարդիկ իրոք իրար Ոնց շնորհավորում որ են, մեզ տենց, շնորհավորում են, այո, ասեն այո։ մենք հաղթեցինք, հասկանում եք, մենք։ Այդ մենքը շատ կարևոր է։ Ու Այո, ես այո։ ձեզ ասեմ, ինչ լայն կոնսոլիդացիա եղավ այն Զվարթնոց օդանավակայանից տեսանյութերից հետո, երբ որ մարդիկ զգացին, այդ ասելուց բացի տեսան, որ իրոք դրսից գալիս են մարդիկ, ընտրում են ստեղ ապրող մարդկանց համար ու ասում են՝ մենք գնանք, որ հանկարծ մի Մեզ բան լինի, մեկ է։ մենք ստեղ չլինենք, հասկանում եք, մեր Մեզ երեխեքին մեկ է, բան չլինի, մենք շուտ որտեղ թողենք փախնենք։ հա, մեր երեխեքին, ասում, մեր երեխեքիս վերցնեմ, գնամ, հասկանում եք։ Ինքը եկել է, իրան հանձնարարված է, անի գնա, ստեղ ինչ կլինի, ինքը իր երեխուն տանում է։ Ոնց որ Հետո տարել բան են, էլ պատերազմ ա հրապարակվեց, եղել։ հիշում եք, ընտրությունների նախորդ օրը, թե նույն օրը, բան, Իրկուտսկի մարզից տենց ցուցակներ եղան մամուլում, տենց հարյուրավոր մարդկանց, թե ոնց է իրանց հետ աշխատել, տարբեր ծառայություններ, ոնց են փորձել ըստ տեղամասերի հավաքագրել եւ այլն։ Ու ընտրությանը մասնակցած ուժերից ես չտեսա գոնե մեկ քննադատություն, էլի։ Այսքան ընտրակեղծիքներ եղան, այսքան ձայնագրություններ, մեկ քննադատություն, Հակոբյան, մարդիկ յո իրանք իրանց չեն քննադատելու։ Այն բանն էլ հիշում եք, փաստերի ստուգման հարթակի վիդեոն, որ զանգել էին հայերի միության նախագահին Ռուսաստանում, ներկայացել էին որպես FSB ագենտ, ամբողջը պատմել էր իրեք գլուխ մի հատ է պոչի մասին։ Դե մտածել են, Կալուգացի Սամվելի բանն է, աշխատողն է FSB-ից։ Հա, կամ հակառակը։ Օգնականն է, հա, էլի սենց բան են շեֆը, մտածել, ոչ թե աշխատողը։ Շեֆն է, օգնականն է, գործավարն է, տենց են մտածել իրականում։ Դրա համար վստահել են ու պատմել են եղելությունը։ Չգիտեմ, բայց բան, հա, մենք էլ իրար ոնց որ պետք է շնորհավորենք, հա։ Շնորհավորում եմ բոլորիս։ Հա, բայց իրոք, որ ասում ենք պատմական ընտրություններ են, իրոք պատմական են եւ պատմական են նաեւ այն իմաստով, որ շատ պլաններ կամ մի պլան հատկապես տենց կազմակերպված պետության զավթման եւ այդ պետությանը ապագայում երևի ոչնչացման պարզապես խափանվել է մեր հարյուր հազարավոր հայրենակիցների շնորհիվ, որոնց իհարկե մենք շնորհակալ ենք, բայց առաջինը հենց իրենք իրենց պետք է շնորհակալ լինեն, որ այդ քաղաքացիական պարտքը իրենց դրսևորել են եւ գնացել ու տեր են կանգնել իրենց երկրին։ Մենք էլ իհարկե պատվիրակված իրանց լիազորությամբ այդ ամեն ինչը անելու ենք։ ու մենք տեր ենք լինելու յուրաքանչյուր քվեին, իսկ այն մեր մյուս քաղաքացիները, որոնք որ այս կամ այն հանգամանքներով մեզ չեն ընտրել, մենք իհարկե բոլոր սիրում ենք բոլորին եւ նրանց հետ էլ ենք աշխատելու, նրանց էլ ենք բացատրելու, որ իրենց կամ մոլորեցրել են, կամ այն քաղաքացիներին, որոնց որ այնուամենայնիվ գնել են ձայնը, իրանց ձայնը չեն գնել, իրանց ապագան են գնել, իրանց հնարավորություններն են գնել, իրանց երեխաների ապագան են գնել ու չպետք է դա նախ անպատիժ մնա, եւ երկրորդը չպետք է հանդուրժվի, վարչապետը լավ ասաց այն օր, ասաց կարծես թե լուռ հանդուրժողականություն կա, որ այդ ընտրակաշառք բաժանելը նորմալ բան է։ 100,000 կլինի, 10,000 կլինի, 200,000 կլինի։ Մենք պետք է այնպիսի անհանդուրժողականության միջավայր ձևավորենք, այդ թվում, գիտեք, տիկին Հակոբյան, պետք է դեմքով ցույց տալ բոլոր ընտրակաշառք բաժանողներին, տենց գամել անարգանքի սյունին, եւ ես մենք պետք է պահանջենք նաեւ մեր իրավապահ մարմիններից, կամ մենք գտնենք այդ մարդկանց անունները, գտնենք ու գամենք անարգանքի սյունին, այն ոնց են տարբեր երկրներում կա տենց մոտեցում, նախկինում շատ կար, հիմա տենց մարդու իրավունքներ, բան եւ այլն, տենց բաներ կա, որ չի կարելի բան անել, խարանի եւ խտրականության ենթարկել, չէ, պետք է անարգանքի սյունին գամել։ Պետք է այնքան ամոթալի բան լինի դա, որ մարդիկ ամաչեն, ընտրակաշառք տվողը եւ վերցնողը պետք է ամաչեն փողոց դուրս գալ Հայաստանում։ Այո, պարոն Թևոսյան, որովհետև ամենամեծ հանցագործությունը նույն մարդու իրավունքների, ժողովրդավարության դեմ հենց կեղծված ընտրությունն է։ Ու այդ մարդկանց երեխաները պետք է ամաչեն իրենց ծնողների համար, որովհետև դա պետք է, չգիտեմ, ոնց է, չէ, որ մանկապիղծների երեխաներն են ամաչում, տարբեր այդպես ծանր Երեխաները իհարկե մեղավոր չեն, բայց Չէ, մարդը պետք է հասկանա, որ այդ քայլին գնա, իր երեխան իրանից կամաչի։ Այդ տենց ամոթալի արարք պետք է համարվի այդ հանցագործությունը։ Ինչի մասին է խոսքը։ Ու այո, պետք է բոլորը պատասխան տան, բայց մենք պետք է նաև արձանագրենք, որ մենք բոլոր մարզերում հաղթել ենք ընտրությունները, բոլոր խոշորացված համայնքներում հաղթել ենք ընդդիմությանը, բոլոր վարչական շրջաններում մենք հաղթել ենք ընդդիմությանը, բոլոր։ Մենք հաղթել ենք սահմանամերձ համայնքներում, մենք հաղթել ենք Ներքին Հանդում, Կիրանցում, բոլոր այն համայնքներում, որը անընդհատ շահարկվել է, փորձել են գնան այդ մարդկանց բզեն, անհանգստացնեն, այդ մարդիկ իրանց տները լքեն, երկրից գնան, ամեն ինչ փորձել են անեն, բայց այդ համայնքները կանգնել են բան մեր մեջքին։ Ոնց որ օրինակ, չգիտեմ, Շուռնուխում հիշում եք ինչքան բարձր ձայներ, մենք երբ որ այդ ուզում եմ ասել shaming, երբ որ այդ bullying-ը ասեմ, թե ինչ ասեմ, այդ տեռորը լինում է այդ քաղաքացիների դեպի քաղաքացիներ, այդ քաղաքացիները ավելի են համախմբվում մեր շուրջ, որովհետև հասկանում են իրականությունը, որովհետև այս դարում, երբ որ ինֆորմացիան սենց բաց է, երբ որ մարդը տանը նստած կարող է սենց լսել ու քննարկում իրականությունն իմանալ, այս դարում դու չես կարող տենց բաներով մանիպուլացնես։ Կարող ես մի պահ մանիպուլացնես, բայց կարճ ժամանակ հետո այդ մարդը հասկանում է։ Հիմա որ ասում են Մեղրաձորում ՔՊ-ն զրո ձայն է ստացել։ Այն 717 քաղաքացին, որ գնացել է, ընտրել է ՔՊ, ինքը գիտի, չէ, իր ընտրությունը։ Մենք Ծաղկաձորում, որը Մեղրաձորն է, 55% ձայն ենք ստացել։ Էդ եմ ասում, այդ 717 մարդու մոտ իրենք ուղղակի ոչնչանում են։ Կարող է մի մասը տենց ուղղակի վերջի պահին որոշել է ՔՊ ընտրել, հիմա դարձավ 100%-անոց մեր ընտրող։ Այդ մարդը, որ մեզ ընտրել է, ինքը իր շրջապատում ասում է, ախպեր, ես եմ ընտրել, ու տենց բոլորը, չէ, բոլոր 717 անձը։ Ու այդ ամբողջ համայնքում, համայնքից դուրս այդ մարդկանց շրջապատներում, այս մարդիկ դառնում են 100%-անոց ստախոս։ Հիմա որ վաղը մի իրական բան էլ ասեն, իրենց ոչ ոք չի հավատա։ Դրանք, հա։ Ոչ ոք իրենց չի հավատալու արդեն։ Հասկանում եք։ Դες որ էս էլ էր կարևոր արձանագրում, մենք ավել ձայներ ենք ստացել բոլոր այն համայնքներում, որտեղ նախորդ անգամ այդքան բարձր չէինք հավաքել։ Մենք գումարային նախ 40,000 ավել ձայն ենք ստացել, մոտավորապես։ Լինելով 8 տարվա իշխանություն, որը հիմնականում բոլոր երկրներում գնալով մաշում է, որտեղ իշխանությունից միշտ դժգոհ են մարդիկ լինում։ Չէ, բայց հա, այսինքն նախ Քննադատելու բան կա, օրինակ նոր ուժ որ գա, նրան ինչի պիտի քննադատես։ Մենք միայն Երևանում 20,000 ավել ձայն ենք ստացել։ Ես որ նոր քով էի զբաղվում, 3,000 ավել ձայն ենք ստացել։ Արաբկիրում ես նույն Ծաղկաձորում մենք 20% ավել ձայն ենք ստացել։ Հա, բայց այն արհեստական դրսից եկած եւ գնված փաստացի ձայները բան են արել, բալանսը մի քիչ փոխել են, բայց միևնույնն է ժողովրդի ձայնը, տեր կանգնելու ձայնը ավելի բարձր է լսելի եղել, քան թե այդ կազմակերպված բոլոր մեխանիզմները, որոնք ամբողջությամբ բացահայտվելու են եւ բոլորը պատժվելու են եւ վարչապետը, ինչպես ասես, մինչեւ մյուս ընտրությունների արդյունքների ամփոփումը իրանք պիտի բերթերում լինեն եւ այսպես ասած, էլի թող հազար ներողություն բոլոր մարդու իրավունքների պաշտպան, պիտի փդեն պրոստը պարզապես բերթերում այդ կարգի մարդիկ։ Այո, այո։ Ու այս հանցագործությունները չանեն, որովհետև դուք պատկերացնում եք, եթե այս բերելը չլիներ, այս կարգի ագրեսիվ դրսից մարդ բերելը, ներսում այդքան փող բաժանելը, եթե չլիներ, դուք պատկերացնում եք ինչ աջակցության տոկոս կլիներ մեզ Դե ես կարծում եմ տենց մի 150 հազար պլյուսով ավել։ Իսկ դա տոկոսային դառնում է եւ սահմանադրական մեծամասնություն։ 10%։ Եվ ավել, ավել։ Հա, մենք ամեն ինչ պիտի անենք, որ այդ մաքրենք այդ բանը էլի, աղտը, այսպես ասած, հիվանդությունը, հա, բանից, դաշտից, որ մյուս ընտրություններում դա որևէ ազդեցություն չունենա տեղական ինքնակառավարման մարմինների, հանրաքվեի, մյուս ազգային ժողովի։ Ուրեմն մենք նաև պետք է հետևողական լինենք, որ բոլոր նաև ընտրակաշառք վերցնողները պատասխանատվության ենթարկվեն։ Հասկանում եք, հիմա շատ մարդկանց հետևից իրավապահը չի գնացել, հասկանալիորեն։ Եվ այդ մարդիկ մտածում են, որ իրենք հերթական անգամ ճողոպրեցին։ Բոլորը պետք է կրեն պատասխանատվություն ու շղթայով պետք է այդ մեղադրանքը գնա մինչև այն եռագլուխը, որի համա, որի գումարը, որի Եվ ներքև, և վերև։ Բաժանվել է մինչև քաղաքացի, իսկ քաղաքացուց մինչև ընտրակաշառք վերցնող քաղաքացուց մինչև ենթադրենք Կալուգացի օլիգարխ, չգիտեմ, Ռոբերտ Քոչարյան, Գագիկ Ծառուկյանը, որ ընտրակաշառք է բաժանել, մինչև վերև պետք է բոլորը պատասխանատվության Միանշանակ, ասում եմ, և վերև, և ներքև, այսինքն և վերցնողները, և Դե չէ, տվողները, ամբողջ շղթան։ Հո ցիրկ չի, այսինքն ուժերը, այդ ենթադրենք երեք ուժ ա, չորս ուժ ա, չգիտեմ, ընտրակաշառք բաժանել, մնացածը, այդ թվում մենք, այդ թվում մենք, տասնյակից ավել ուժ դուրս ա եկել քարոզարշավը արել, որպեսզի ձայն հավաքի, դուրս ա եկել, չգիտեմ, պաստառներ ա ունեցել, գումար ա ծախսել դրա վրա, թռուցիկներ եւ այլն, եւ այլն։ Եթեր ա ժամանակ ա վճարել։ Մարդկանց հետ ա շփվել 100 հազարավոր ուղղակիորեն։ Ինչ որ մարդիկ ինչա թե ունեն ինչ որ գողոն կամ շատ գումար, վերցրել են, բաժանել են, ուզում են պատկեր փոխեն, ինչքանով է դա արդար։ Եկեք ուրեմն ուրիշ բան սահմանենք, եկեք երկիրը դարձնենք նենց, ով շատ փող ունի, նա է իշխանության։ Եթե համաձայն է քաղաքացին։ Բա իրանք տենց եղել ա, չէ՞։ Հեղափոխությունից առաջ տենց ա եղել։ Եվ իրանք ուզում են դա վերադարձնեն, Ամեն Արամ Վարդևանյանը կգնա իրանց ցուցակ։ Ով շատ փող ա ունենում, այդ բան իրանց ցուցակ ա գնում։ Ինչ վախ Հիմա հետաքրքիր ա, որ գա Արամ Վարդևանյանը ազգային ժողով, ինքը լինի համ Հայաստան դաշինքն ա փաստացի անցել, համ իրանք, հիմա ինքը իրան որ տեղի ա ավելի շատ։ Բայց մենակ ինքը չէ, էլի կան, չէ՞, այնտեղ մարդիկ։ Էլի կան, բայց չէ, շատ տենց սյուրռեալիզմ ա, էլի լրիվ դեժավյու, ասենք Արամ Վարդևանյանը ուժեղ Հայաստանից մինչև այդ Հայաստան դաշինքից ու տենց էլի։ Իրան լավ կզգա, որ կողմն էլ նայ, էլի։ Հա։ Իսկ որ Բարգավաճը հանկարծ գա։ Հա։ Այնտեղ առհասարակ տենց իրանք էլ կխառնեն, որ ֆրակցիայի մոտ պետք է։ Չէ, միանշանակ ես առաջարկում եմ տիկին Հակոբյան, ազգային ժողովում իրանց խառը նստացնել, տենց մի ֆրակցիայի տակ, էլի, անուն ու գրել, պատերազմի եռագլուխ կուսակցություն։ Եռագլուխ կուսակցություն, հա։ Հա, լավ։ Բան ա, լավ բան եք ասում, պարոն Թորոսյան։ Բայց դե հուսանք, որ նախնական արդյունքները կմնան այնպիսին, ինչպես եղել են։ Չնայած դա հուսալու բան չի, հիմա ոնց ժողովուրդը քվեարկել է։ Տարբերություն իրանց, մենք արդար հաշվարկի կողմնակից ենք։ Նույնիսկ մեկ ձայն, եթե վերջնական կորոշի, որ ԲՀԿ-ն պետք է լինի, իհարկե լինելու այդ, ոչ ես, ոչ դուք, ոչ մեկ չի որոշում, դա որոշել է ժողովուրդը։ Իհարկե։ Մեկ էլ ինձ նենց երեկ առաջի օրը մտածել եմ, ասում եմ, տեսնում ես հիմա, որ եթե շփվում են, էլի, Սամվել Կարապետյանի հետ, նրան էլի պարոն վարչապետով են դիտում։ Բայց լուրջ պարոն վարչապետ են դիմել։ Հա, դրանից առաջ իրեն հետ հանդիպումն են, պարոն վարչապետ, չեք հիշում, որ դեմոնստրատիվ ինչ որ կառավարության նիստեր էր անում, ինքը իբր վարչապետներ, նախարարներն էին, այն Արեգան էլ, ազգանունը չեմ հիշում, ներողություն եմ խնդրում, Արեգան էլ իրենց պաշտպանության փաստորեն նախարարն էր, որ այն 155 միլիմետրանոց արկը, որ 150 միլիմետրանոց տրուբայի մեջ էր։ Բայց այդ որ իրենք բան էին անում, այդպես դրոշներով, գերբով, բան, դա փաստորեն դա իրենց կառավարության նիստերն են, ինքը վարչապետն էր, նրանք նախարարներն էին, նրան երբ որ գալիս էին, նրան դիմում էին պարոն վարչապետ, նա էլ ուրախանում էր մանկան ժպիտով և ուրախությամբ, հրճվում էր դրանից։ Մանկական տրավմաներ են, էլի, Բայց հիմա, լավ, հիմա ինչ են մտածում, էլի նույն ձև են ասում, շատ հետաքրքիր է։ Դա էլ կարելի է հարցնել նրանց։ Ֆրոյդիզմի մասին պիտի մի օր խոսանք, տենց մանկական չիրականացված երազանքների կամ տրավմաների, բայց այդ մասին հաջորդ դասին, ինչպես ասում էր դասականը։ Ես նաև այսօր մի մամուլի տեսության շրջանակներում էր ոնց որ առավոտյան նայում էի, որ իրականում Սամվել Կարապետյանը չի շփվում թիմակիցների հետ, նրանք ասել են, որ չեն ունեցել հնարավորություն հանդիպել, միայն Նարեկ Կարապետյանն է նրա հետ շփվել։ Շփվի ինչ մասին։ Դե արդեն թողել է թիմին, որովհետև վերջ, ու հետաքրքիր է, թե ով կվերցնի մանդատը։ Ես օրինակ մտածում եմ, որ նույն Ռոբերտ Քոչարյանը կարող է արդեն վերցնի մանդատ։ Օրինակ արդեն ինքը քանի որ բլոգեր է դարձել, քանի որ եկեղեցի է մտնում, արդեն նրա մոտ կոտրվել է այ նրա այդ մանկական տրավման, այդ թելադրության բարդույթը, որ նա միակ տղամարդն է, որ իր պատվից վեր է տարբեր բաներ, ինձ թվում է կոտրվեց, որովհետև եթե մարդը դարձավ բլոգեր, այդ վոինը, բանը, նա արդեն կարող է նաև ընդդիմադիր պատգամավոր Շատ հետաքրքիր կլինի, մենք ուրախ կլինենք Ռոբերտ Քոչարյանին տեսնել։ Այ Նարեկ Կարապետյանի համար չեմ կարող ասել։ Այ դրա հետ կապված չեմ կարող ասել։ Նարեկ Կարապետյան։ Նա ինչ կորոշի, գալ և ֆրակցիա ղեկավարել, թե գնալ և փող աշխատել, որովհետև մեր աշխատավարձով նա մի օր հազիվ ապրի։ Չնայած նրանք ասել են, որ մի դրամ են։ Տեսնենք նրանց պատգամավորները կհրաժարվեն աշխատավարձից և մեկ դրամով կլինեն պատգամավոր։ Չէ, բայց եթե հրաժարվեն, դա ուրիշ բան է նշանակում, նշանակում է ծրարով փող են ստանալու։ Դե բայց եթե դառնում էին վարչապետ և մեկ դրամ էին ստանում, էլի ծրարով փող, չէ՞։ Տեսնենք, եթե հիմնադրամը կստեղծեն, չէ՞ որ այդտեղ բյուջեից գումար չէր հատկացվում։ Նրանք իրենց շրջանակները ֆինանսական հատկացում պետք է անեն և անապահով ընտանիքներին գումար տային ամսական։ Տեսնենք, կանեն։ Իհարկե չեն անի և պետք էլ չի որ անեն, որտեվ Չէ, չէ, պարոն Թորոսյան, կարող են գոնե նախաձեռնել։ Օրինակ, եթե Սամվել Կարապետյանը իր բյուջեն և իր դրսի այդ ում որ պատրաստվում է իշխանություն ունենալու դեպքում դիմել, եթե մի ֆոնդ ստեղծեն և փորձեն կարիքավոր ընտանիքներին ուղղակի աջակցեն, ենթադրենք, բարեգործություն օրինակ անեն։ Դե նրանց պետք է իշխանություն դա անելու համար, հա։ Գործարան սարքելու համար պետք է իշխանություն, ընդհակառակը իշխանություն պետք չէ, իշխանություն պետք է լինել, որպեսզի հավասար պայմաններ, ազատ մրցակցային, ուրեմն միջավայր ունենան տնտեսվարողները, որպեսզի բիզնեսով զբաղվեն։ Օրինակ, գործարան սարքելու համար, իրենք ասում են գործարաններ պետք է սարքեն, գործարան սարքելու համար իրենց պետք է իշխանություն, թե կսարքեն։ Այս Կամ ով է իրանց խանգարում, ասենք, օրինակ, մոլերի փոխարեն գործարան բացել կամ էլ նախկին գործարանները դարձնել մոլեր։ Հա, մոլերի վճարները, վարձավճարները, այդ արենդայի գումարները ամեն ամիս չբարձրացնել։ Նրանց ով է խանգարում քիչ գումար աշխատել այդ միջին և մանր բիզնեսից։ Մնալով հաճույք ստանալու կողմնակից են եղել միշտ Դաշնակցության պես, հա։ Շատ երկար ոնց որ բան արեցինք, խոսեցինք, հավաքվել էր խոսալու թեման։ Էլի կխոսանք իհարկե, հələ ամփոփումից հետո մի հատ էլ կհասկանանք ինչ է կատարվում, մեր սիրելի ժողովրդի հետ միշտ խոսալու թեմա կա, հետո կառավարության ձևավորում, в общем, բան է։ Գործ շատ կա, պիտի անենք։ Այն ինչ որ խոստացել ենք մեր ժողովրդին։ Այո, դուք էլ պատրաստ եք վաղը ազգային ժողովում գալու։ Պատրաստ եմ, այսօր կարդացել եմ դասս։ Դե լավ։ Կհանդիպենք, պարոն Թորոսյան, նաև խնդրում ենք այս բանը, լայվը կիսվել ձեր էջերում, որպեսզի այն ավելի շատ դիտումներ ունենա։ Եվ շնորհակալություն, պարոն Թորոսյան, մինչև հիմա մենք 500-ից ավել այս պահին մեզ դիտող ընկերներ ունենք, չեն հիասթափվել և չեն լքել լայվը։ Շնորհակալություն բոլորիս, մենք սիրում ենք ձեզ, մեզ հաճելի է ձեզ հետ շփվել, մեր մտքերը կիսել ձեզ հետ, լսել ձեզ, եւ սա ինչ որ բան չի, ինչ որ արհեստական բան չի, որ մենք անում ենք, սա մեր բնական, մեր սրտից եկող ցանկություն է։ Ինձ էլ հաճելի էր ձեր շապիկը, որովհետև կարոտել էի մեր լոգոտիպով շապիկը։ Այո, այո, ենք դադարում տեր կանգնել խաղաղությանը։ 5 տարի պիտի տեր կանգնենք ու վերջ, մշտական տեր պիտի կանգնենք։ Անպայման, անպայման։ Դե լավ եղեք, տեսություն։ Տեսություն։